Ուրեմն բարև հարգելի հայրենակիցներ, Twitch ու անիոն է։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես հələ որ ստեղ եմ ու այս վիճակում դրանք կամերաս տվեցին ինձ, որ գոնե կարողանամ ձեզ հետ խոսամ, զրուցեմ, ողջունեմ ձեզ եւ այլ եւ այլ, բայց չեք պատկերացնի, ես անկեղծ եմ ասում, որ ես այն կարգի հալ չկա, շատ վատ եմ ինձ զգում ու չգիտեմ, էլի շատ անմխիթար վիճակում եմ հիմա ես գտնվում ու ամենայն հավանականությամբ այսօր պետքա ինքը գա, որ ես իրան ասեմ այդ իր ասած պայմանի մասին, այդ ավտոյի մոմենտով համաձայն եմ թե չէ, ու չգիտեմ ոնց ա լինելու իրականում, սաղ կմնանք թե կմեռնենք, հետի հələ կջոգենք, բայց ես շատ քիչ ժամանակ ունեմ մտածելու համար ու չգիտեմ ինչ եմ անելու հələ, չգիտեմ։ Արա, ոնց եմ սիրում, ես բնության գրկում հելնեմ ու հիմա մնում անգամ լուրջ եմ ասում։ Մաքուր օդ, արա, բնություն շատ լավն ա էլի, արա, հազարով չի։ Հələ մի վայրկյան։ Էս ինչ հանք ա։ Ես սիրում եմ սենց հետաքրքիր բաներ բացահայտել, հələ կայրի մոտ գնանք տնենք ստեղ ինչ կա որ։ Հետաքրքիր տեղ ա, բայց առաջին հայացքից, հələ գնանք տնենք ինչ կա ստեղ։ Ահ, ժողովուրդ ջան, որ ես խի ասես ջանս ցավ։ Չհասկացա։ Չհասկացա։ Դու ո՞վ ես։ Բարի գալուստ, եղբայր։ Հազար բարի գալուստ։ Բայց դու ո՞վ ես, ինչ ես անում ստեղ։ Արես սովաքանդ է, կարամ ստեղից ելնեմ։ Լավ, մի խոսքով, ո՞վ ես դու, ինչ ես անում ստեղ։ Ուրեմն լսի, ինձ ասում են ծիխարի։ Բայց ինչի ես ծիխարի որ։ Դե որովհետև ամեն ինչ ես ծիխարի եմ անում, որ ոչ մեկ ոչ մի բան չհասկանա, ոչ էլ տենան եւ այլն։ Հա, հասկանալի է, բա ուզում եմ հասկանամ, ինչ ես անում ստեղ կամ եթե նոր ես ստեղ, ոնց ինձ գտար։ Դե պատահական անցնում էի, էս հանքը տեսա, ու մի խոսքով էլի, եկա ու քեզ գտա։ Հա, փաստորեն էսի հանք ա, հա։ Տենց է էլի դուրս գալի։ Բայց ինչի համար ես հիմա եկել, քո, չգիտեմ, միտքը ո՞րն է, ինչ ես ուզում անես։ Ես ուզում եմ քեզ ազատեմ, ու բայց ինձ պետք է պատմես, թե ինչ ա իրականում եղել։ Դե, չգիտեմ, գյուղացիս գլխիս սարքեց, մի քանի հոգի եկան ու ինձ առևանգին բերին ստե ավտոզերիցս խլին։ Հենց վարկան, բայց որ դու եկել ես, ինչ որ, չգիտեմ, դրսում ախրանիկներ բան չես տեսել։ Չէ, երևի էլ մյուս մուտքի վրա էր, իրանք չէին երևում։ Լավ, ախպերական ինձ եթե ազատելու ես, ինձ շուշուտ ազատի, որովհետև եթե սրանք եկան, սրանք որոշել են ինձ սպանեն ու ավտոզումը ստիպողաբար ձեռիցս վերցնեն, եթե չհամաձայնվեմ, ինձ կսպանեն, այսինքն եթե դու հիմա ինձ ինչքան շուտ ազատես ու մենք ստեից գնանք, հիմա ինձ բեսամբ օգտակար կլնես։ Ա, սպասի, ես անգամ էս բանը, ճաղերը կդրամ, քեզի հանեմ ստես, մի վայրկյան սպասի, ես եկա։ Ախպերս, քեզ շատ մերսի, որ օգնեցի, որ ստեղից դուրս գամ։ Չգիտեմ էլի, համ էլ անունս վատ չէ, շատ հաճելի է քո հետ ծանոթանալը։ Ախպերս, բայց մի հատ բան ասեմ, հիմա մենք ստեղից բա ոնց ենք բարձրանալու։ Ախպեր, հələ բան արա, թռի այդ լիզոնի վրա տես կարաս վրա բարձրանաս, եթե չէ մի բան կանենք։ Լավ, հեսա տենանք։ Չէ, ախպեր, ես մի քիչ բարդ մոմենտ ա էլի, չգիտեմ, եթե կարողանամ սրանք հանդեմ, երևի բարձր ես որ թռնեմ ստե, երևի մի բան կլինի, բայց ես այդքան էլ հույս չունեմ, որ մի բան կլինի, բայց արի փորձենք, տենանք, չգիտեմ։ Ասես ջանջալ ա, է։ Լավ, ախպերս, հեսա սպասի, բան անեմ, գամ քանդեմ իրանից հելնենք։ Օրա, վերջապես հելանք, այ ախպեր, էս ինչ էր։ Օրա, էս ինչ կարգի։ Հələ մի վայրկյան։ Օրա, արա, չեմ հավատում, ախպեր, մենք ստեից ենք հելի, լուրջ ես ասում։ Դե ախպերս, ինչ ասեմ, լավ եղի ցավդ տանեմ, ինձ շատ մերսի, որ օգնեցիր, դե ես արդեն գնամ։ Բայց մենակով կարաս գնաս։ Այ ցավդ տանեմ, բա ինչ կանեմ, դե գնացի ախպերս, ապրես շատ։ Օրա, այն ինչ ա։ Օրա, ավտոս էր, չեմ հավատում։ Օր էս Արա, այս դեբիլները ավտոն բերես դե թողը գնացել են, արա, վայ ես ձեր իշնեմ ասե։ Գնացինք, գնացինք, լավ, ժամանակ չկա, քանի դրանք չեն եկել, պիտի արագ ստեղից գնալ։ Դավայ, դավայ, գնացինք։ Դավայ։ Օրա դզեց։ Գնացինք, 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 դավայ։ Արա, էս ի՞նչ տուպիկ ա, եմ իստեղից ոնց հելնեմ։ Արա, էս ովքեր են։ Լավ, գնացինք, չգիտեմ, ժողովուրդ, ժամանակ չկա, գնացինք, շուտ, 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 շուտ։ Պիտի արագ գնանք։ Չհասկացա, արա։ Արա, ուր ա էդի, արա, էս փախել ա։ Արա, արա, էս ի՞նչ կարգի, արա, էս ներվայնացա, արա։ Ուրեմն լսեք ինչ եք անում, արա։ Վաղը առավոտ շուտ մեր զորքերին, ամբողջ ախրանիկներին կպատրաստեք, որովհետև մենք գնալու ենք ամբողջ զորքով սկսենք Վաչին ման գալ։ Ոնց ման եկանք, սատկացնելու ենք, արա, սպանելու ենք։ Ամբողջ զորքերին ու ախրանիկներին հավաքեք, քանի որ մենք գնալու ենք։ Բոլորիդ ա հասկանալի։ Հո, շեֆ ջան, բա ոնց։ Դու հələ չգիտես գլխիդ գալիքը, Վաչ, բռնվի։ Ժողովուրդ ջան, վերջապես ի երջանկություն ես կարողացա գյուղը գտնեմ ու եկա։ Մի խոսքով էլի։ Հիմա մի խոսքով ինչ եմ ուզում ասել, ախպերներ ջան։ Քանի որ երկար ճամփա եմ եկել, մութը, արդեն հոգնած եմ։ Չգիտեմ, ախպերներս, ես պառկեմ, քնեմ, հանգստանամ, այսօրվա վիդեոն էսքան էր, ճիշտ է, կարող եմ քիչ ոնց բաց դրեմ, կարող եմ քիչ անհետաքրքիր էլ լիներ, որովհետև, չգիտեմ, էլի ես իմ իշ չեղավ, ուղղակի այն մարդը, անունը, եթե ճիշտ եմ հիշում, Ծիխարին եկավ ինձ օգնեց ու ես տեղից հելա։ Մի խոսքով, եթե պառկեմ, հանգստանամ, առավոտ ես վերքերս մշակեմ, շորերս փոխեմ եւ այլ եւ այլ։ Ու ախպերներ ջան, մի խոսքով ինչ եմ ուզում ասեմ, լավ եղեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում, որովհետև մենք արդեն կկպնենք մեր առօրյա գործերին եւ այլ եւ այլ, ու եթե հանկարծ դրանք փորձեն էլի գան այս կողմ, ես արդեն, չգիտեմ, կարող եմ բռնեմ ցխեմ դրանց կամ ավելի վատ բան անեմ։ Մի խոսքով, ախպերներ ջան, ինչ եմ ուզում ասեմ, լավ եղեք, կհանդիպենք շատ շուտով, սպասեք ավելի կայֆոտ վիդեոների, որտեղ շատ հետաքրքիր բաներ ա ձեզ սպասում։ Դե լավ եղեք, ախպերներ ջան։